Վերադարձանք բարեկամներ, այս պահին եկեք խոսենք երաժշտությունից եւ հետաքրքիր շյուր ունենք արդեն։ Երաժիշտ, ով խորապես սիրահարված է Հայաստանին, անգամ որևէ հայի մինչ այդ չճանաչելով, խոսքը ֆրանսիացի դաշնակահար Գոդեֆրուա Բերնիեի մասին է։ Նա սիրահարված է հայկական երաժշտությունը, որի միջոցով, ինչպես ինքն է ասում, ինքն իրեն է բացահայտել, գտել է իր հետ կապը։ Երեկ կայացել է նրա համերգը Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում եւ այսօր մենք ունենք հնարավորություն նրա հետ զրուցելու, թե երբ է բացահայտել իր համար հայկական դասական երաժշտությունը, հայ կոմպոզիտորներից, ով է իրեն ոգեշնչում, ինչպիսին է հայ ունկնդիրը եւ ապագայի ինչ ծրագրեր ունի Հայաստանի հետ կապված։ Այս ամենի մասին խոսենք հենց նրա հետ, մեր հյուրն է ֆրանսիացի դաշնակահար Գոդեֆրուա Բերնիեն, իսկ թարգմանության հարցում կօգնի Էվրիկա Երիցյանը։ Բարև ձեզ, bonjour։ Bonjour, բարև ձեզ։ Ինչպես կլինի բարի գալուստ Հայաստան։ Bienvenue en Arménie. Bienvenue en Arménie. Շնորհակալություն, merci։ Պարոն Բերնիե, առաջին անգամ դուք դաշնակահար եք եւ սովորել եք։ Առաջին անգամ երբ եք լսել որևէ հայկական երաժշտություն, ուսանողական տարիներին լսել եք թե ոչ։ Ինչպես եք բացահայտել հայկական երաժշտությունը։ Alors, étant pianiste, quelle a été la première fois quand tu as entendu la musique arménienne? Comment tu l'as découverte? C'était peut-être pendant les années d'études? Oui, alors c'était il y a 4 ans maintenant, quand j'étais étudiant au conservatoire en France. 4 տարի առաջ էր, երբ ես դեռ կոնսերվատորիայում ուսանող էի Ֆրանսիայի։ J'ai découvert par hasard Babadjanian. Ես պատահաբար բացահայտեցի Բաբաջանյանին։ C'était donc l'élégie de Babadjanian. Բաբաջանյանի էլեգիան էր։ Voilà, et ensuite après ça, j'ai commencé à élargir mes recherches sur la musique arménienne. Այնուհետև ես ավելի ընդլայնեցի իմ փնտրտուքները հայ երաժշտության մեջ։ Երբ որ ասում են Ֆրանսիա եւ ասում են Հայաստան, մի շատ կարևոր կապող կամուրջ եւ օղակ կա։ Շարլ Ազնավուրն է։ Quand on parle de l'Arménie et de la France, il y a quelqu'un qui établit vraiment un lien très profond, qu'il a déjà établi, il s'agit d'Aznavour. C'est vrai. Շարլ Ազնավուրը որևէ կերպ նպաստել է ուղղվածությունը դեպի հայկական երաժշտությանը։ Est-ce qu'Aznavour a favori un peu ton lien envers la musique arménienne? Pas vraiment, je l'ai découvert après, avec notamment une chanson sur l'histoire du génocide arménien. Ça veut dire après Babadjanian? Oui. Ասում եմ, ես չէի ասի, որ իսկապես այդպես է, քանի որ ես Ազնավուրին բացահայտել եմ դեռ Բաբաջանյանին բացահայտելուց հետո, եւ մասնավորապես մի երգ ունի Ազնավուրը նվիրված հայոց եղեռնի հիշատակին, այդ երգով։ Alors c'est la chanson Ils sont tombés. Ils sont tombés. Չէ, երգը կոչվում է Ils sont tombés, նրանք ընկան։ Et ça, c'est à ce moment-là. Հետաքրքիր է, ինչով է տարբերվել հայկական երաժշտությունը, հայ կոմպոզիտորները, ինչով է իրեն գրավել։ Comment les compositeurs arméniens sont arrivés à t'impressionner? Ça veut dire quel a été vraiment le lien qui t'a attiré? Չէ՞ որ աշխարհում շատ հայտնի, շատ ավելի վառ անուններ կան, իհարկե հայկական երաժշտությունը իր ուրույն տեղ ունի։ Parce que dans le monde, il y a plusieurs compositeurs, il y a plusieurs nations. Bien sûr, la musique arménienne a sa place particulière. Mais quelle était la musique, quel était le rôle particulier de la musique arménienne qui t'a attiré? Alors, avec la première œuvre que j'ai découverte, l'élégie de Babadjanian, j'ai ressenti quelque chose de vraiment très proche de moi, peut-être dans le thème de la musique, un thème de Sayat Nova. C'était quelque chose de vraiment très en relation avec mon histoire personnelle, je pense, pour la première fois. Ես կարծում եմ, որ դա ինչ-որ իմ անձնական պատմության հետ կապված մի բան կար, որ ինձ ձգեց։ Et ensuite, quand j'ai découvert Komitas, surtout Komitas, իսկ հետո, երբ ես մասնավորապես բացահայտեցի Կոմիտասին, c'était vraiment une musique très profonde, comme une introspection en fait, comme une prière. Դա իսկապես շատ խորը մի բան էր, ինչպես օրինակ աղոթք կլիներ։ L'écriture est vraiment très différente des autres compositeurs pour la musique de Komitas. Իսկապես, եթե խոսենք Կոմիտասի երաժշտության մասին, ինքը իր ուրույն ձեռագիր ունի եւ տարբերվում է մյուս բոլոր կոմպոզիտորներից։ J'ai redécouvert vraiment le piano à travers Komitas. Ես դաշնամուրը իրապես բացահայտեցի Կոմիտասի միջոցով։ Ինչ լավ է, որ սա ասում է ոչ թե հայ, որևէ մեկը ով սովորել է այստեղ, ով ծնված օրվանից գիտի եւ լսում է Կոմիտասը եւ չգիտեմ օրորոցայիններն են քնեցնում։ Ça fait vraiment plaisir d'entendre ça d'un Français et pas d'un Arménien parce que les Arméniens ils connaissent bien sûr Komitas, les berceuses et tout.
Mais c'est un Français qui le dit, ce n'est pas un Arménien. Այլ ասում եք, ով զտարում ֆրանսիացի է եւ առաջին անգամ է պարոն Բերնյան այստեղ Հայաստանում։ C'est une personne qui est français 100%. Est-ce que c'est la première fois que vous êtes en Arménie? Oui, première fois. Այո, դե խնդրեմ, ինչ տպավորել այստեղ, արդյոք այդպես էլ պատկերացնում, արդյոք երաժշտությունը համընկնում է պատկերի հետ։ Est-ce qu'on peut dire que la musique correspond vraiment à l'image que tu avais de l'Arménie? Ça veut dire c'est... Oui, totalement. Այո, ամբողջովին համապատասխանում է պատկերին։ Թող մի քիչ խոսի տպավորություններից, ես հասկանում եմ, որ դաշնակահաները Ինչն է ամենաշատը զարմացրել եւ հիասթափեցրել։ Qu'il comprend bien que les pianistes ont un peu de difficulté de s'exprimer pour des Եվ նաեւ հիասթափությունների մասին ապշեցուցիչ ինչ որ Est-ce բաների qu'il y a մասին։ été quelque chose qui t'a frappé ou qui t'a étonné en Arménie? La première chose, c'est l'hospitalité qui m'a frappé. Առաջի բանը, որ ինձ ապշեցրեց, որ այստեղ շատ ավելի վառ է արտահայտված, դա մարդկանց հյուրընկալությունն է, հյուրընկալ վերաբերմունքը։ Quelque chose de généreux et qu'on peut retrouver aussi dans la musique de Babadjanian, Khachaturian, quelque chose de très généreux. Շատ մեծահոգի բան տեսա ես հայերի հյուրընկալության մեջ եւ դա արտահայտվում է նաեւ Բաբաջանյանի կամ Խաչատրյանի երաժշտության մեջ։ Et alors quand j'ai eu l'occasion de visiter, de sortir en dehors d'Erevan, Tatev par exemple. Երբ ես առիթ ունեցա Երևանից դուրս նաեւ այցելելու այլ տեսարժան վայրեր, ինչպես օրինակ Տաթևի վանքն է։ Là j'ai vraiment retrouvé cette simplicité dans la musique de Komitas spécialement, à travers les montagnes. Komitasi երաժշտության մեջ ես տեսա այդ լեռների la simplicité de la musique. Oui, une certaine simplicité. Որոշակի պարզություն կա երաժշտության մեջ, որ այդ լեռներում ես բացահայտեցի կրկին։ En tout cas naturel. Բնական մի բան, բնությանը շատ մոտ։ Իսկ բացասական առումով Եկեք պրովոկացիոն հարցեր տանք, ինչը չհավանեց նա։ Une question un peu provocatrice, qu'est-ce que tu n'as pas aimé? Ça veut dire les côtés négatifs d'Arménie que tu as découvert pour toi. C'est difficile de répondre. J'ai pas de point négatif. Vraiment, pour l'instant, tout est... Ֆրանսիական կոկետությունը այստեղ քաղաքավարությունը C'est la politesse française. Non, je pense que vraiment je pars demain mais j'aimerais rester beaucoup plus. Ես գիտեք վաղն եմ մեկնում, բայց շատ ավելի կուզենայի մնալ Հայաստանում։ Իսկ գանք երաժշտությանը, ինչպես է անցել երեկվա համերգը, ինչ տպավորություններ ունեն եւ ինչպիսին էր հայում կնդիրը։ Comment ça s'est passé hier le concert, hier soir? Quelles étaient tes impressions du public arménien? Alors ça s'est très bien passé, la salle était à moitié remplie. Շատ լավ անցավ, համերգասրահը լցված էր գրեթե, կիսով չափ էր, բայց լցված էր։ J'ai retrouvé beaucoup de personnes qui me suivaient sur les réseaux sociaux, donc ça m'a fait plaisir. Ես շատ մարդկանց բացահայտեցի, որոնք պարզեցի, որ ինձ սոցիալական ցանցերով հետևում են։ Et j'ai eu beaucoup de compliments après le concert sur ma manière complètement différente d'interpréter Komitas justement. Համերգից հետո շատ հաջողություններ ինձ արվեցին եւ մասնավորապես նշեցին, որ quelle manière, tu m'as dit pardon? Une manière dite très différente, très personnelle. Շատ անձնական եւ շատ տարբեր ձևով եմ կատարվում Կոմիտասի երաժշտությունը։ Ես ուզում եմ ճիշտ ասած այդ թեմային գալ, որովհետեւ մի բան է, երբ դաշնամուրի մոտ նստած է հայ, ով գիտի թե ինչպես պիտի լինի տեխնիկական առումով եւ նաեւ զգացողական առումով, ինչպես է կարողանում համադրել Կոմիտասը տեխնիկական կամ Բաբաջանյանին տեխնիկան եւ ներքին զգացողությունը, ինչպես է կարողանում հայկականացնել այս ամենը։ Il voulait justement revenir à cette question parce que si c'est un Arménien qui est devant le piano, c'est normal qu'il connaît bien la technique, qu'il sent la musique arménienne. Mais en tant que Français, que ça soit Babadjanian ou Komitas, comment tu arrives à interpréter une musique qui n'est pas la tienne? Encore une fois, de sentir l'air arménien. Je me suis beaucoup imprégné pendant ces 4 années. Je me suis imprégné de toute la culture arménienne, je pense le maximum, pas seulement la musique. J'ai écouté beaucoup de musique, que ce soit musique de vocale de Komitas, mais aussi musique populaire. Je me suis inspiré de beaucoup de peintures.
Et la langue aussi très importante. J'essaye de parler un peu arménien. Donc. Et en partageant aussi des liens avec des musiciens en Arménie. C'est un ensemble de choses qui ont fait que je me suis senti vraiment très proche de la culture arménienne. Բայց հետաքրքիր է նաև, որ ֆրանսիական մշակույթը շատ հարուստ է եւ ամբողջ աշխարհն է կարելի ասել հիացած ֆրանսիական մշակույթը։ Եվ ֆրանկոֆոնիան, որ աշխարհին գրավել է, այսպես ասած, ինչով է յուրահատուկ եւ առանձնահատուկ, ինչպես է գրավել հայկական մշակույթը իրեն։ Երբ որ ամբողջ աշխարհը սնվում է ֆրանսիականից, եվրոպականից, գերմանականից, parle de la culture française en disant que le monde est attiré par la grande culture française, la richesse de la culture française, pas forcément française, il y a la culture allemande en général, la culture européenne. Alors, il pose presque la même question, c'est quasiment la même question concernant la culture arménienne. Comment ça se passe que la culture arménienne t'attire autant? En fait, je pense que pendant beaucoup de temps, j'ai cherché quelque chose de différent que j'ai pas pu trouver en France. Tu peux intituler ça d'une manière ou d'une autre. Qu'est-ce que tu as? Si je devais dire un mot, ce serait une simplicité. Oh, spécialement dans la musique. Quand j'étudiais au conservatoire, on a étudié beaucoup de compositeurs différents. Ouais, et ça me paraissait toujours compliqué d'interprétation, compliqué à ressentir aussi. Et avec la musique arménienne, vraiment, tout a été très simple. Je ne peux pas l'expliquer, mais c'est... J'aime cette idée que ce soit des compositeurs modernes, contemporains, de ramener toujours à l'origine du folklore arménien. C'est quelque chose de très important pour moi. Պարոն Բերնյան ծանոթ է ոչ միայն հայկական երաժշտությանը, այլ հայկական մշակույթին առհասարակ։ Եվ երբ հայերս որևէ կերպ ընկնում ենք ինչ-որ դժվար կացության մեջ, մենք ապավինում ենք մի շատ կարևոր գրքին, Նարեկին, Գրիգոր Նարեկացուն։ Արդյոք ծանոթ է նա Գրիգոր Նարեկացուն, որովհետև Նարեկն էլ շատ կարևոր երաժշտականություն ունի իր մեջ։ Եվ արդյոք նրան Նարեկ նվիրել են այստեղ, թե ոչ, եթե չէ, Tu sais, tu connais ce que Grigor Narekatsi... Grégoire de Narek? Oui, oui, tu connais? Un peu. Un peu. Alors, justement, il parle de ça, c'est Mikish Tchanachum, Mikish Teriakem. Si on t'a déjà offert le livre de Narek ou non? C'est un livre de prière, oui. Il dit, tu as déjà répondu à la question, donc tu connais un peu. Je connais un peu. J'ai pas le livre, mais je connais. Իսկ ֆրանսերեն երևի թե թարգմանված կա ըստ ամենայնի։ Ça a été traduit en français? Je pense pas. Non, non. Հայերը ամբողջ աշխարհում շատ են։ Ավելի շատ են աշխարհի հայերը, քան թե Հայաստանի հայերը։ Parce que les Arméniens dans le monde entier sont nombreux, donc les Arméniens même dans le monde sont plus qu'en Arménie. C'est vrai. Այո, արդյոք նախատեսվում է աշխարհի հայերի համար, ոչ թե հայաստանյան հայերի համար, շրջագայություն հենց հայկական երաժշտությամբ, համերգային ծրագրի։ Գուցե նաև հենց հայերի համար, ոչ միայն հայերի համար։ Նկատի ունենք, որ ամբողջ աշխարհում կա, այո։ Est-ce que l'interprétation de la musique arménienne, tu as dans tes projets pour présenter au monde entier? Je viens justement de leur dire que tu l'as déjà présenté en France. En France, oui. En France juste en France ou aussi dans d'autres pays? Non, seulement en France, mais c'est déjà difficile en France d'amener cette musique au public. Հարցրեցի ուղղակի այլ երկրներում նույնպես թե ոչ, պատասխանեց, որ միայն Ֆրանսիայում եւ արդեն դժվար է միայն Ֆրանսիայում կարողանալ հանդիսատեսին հասցնել այդ երաժշտությունը մատուցել։ Donc j'ai sorti il y a 2 ans un disque sur la musique arménienne.
2 տարի առաջ ես մի ձայնասկավառակ թողարկեցի հայ երաժշտության։ Donc j'espère à travers ce disque déjà faire connaître un peu plus les compositeurs arméniens. Ես կփորձեմ այդ ձայնասկավառակի միջոցով ավելի շատ ծանոթացնել հայ կոմպոզիտորներին աշխարհին։ Et j'ai toujours des concerts régulièrement à Paris exclusivement. Ես կանոնավոր կերպով ունենում եմ համերգներ եւ հիմնականում Փարիզում, où j'essaie de faire découvrir cette musique. Mais c'est որտեղ ես difficile. փորձում եմ բացահայտել այդ երաժշտությունը, բայց դա դժվար է, դժվար ճանապարհ է։ Շնորհակալ ենք։ Հայերեն մի խոսք կա, սա խնդրում եմ ասել, ասեք։ Il y a les Arméniens disent que Merci։ juste merci։ Որովհետև շատ Ավելի շատ հայերեն օգտագործում ավելի շատ շնորհակալություն չենք ասում, քան merci ենք ասում Parce դրա que համար։ nous disons plus merci que շնորհակալություն, c'est moi ասելու։ Բայց մեր իմացությունը այդքանով ցավոք սպառվում է։ Ուզում ենք On est ասել, limité à ce mot, on connaît plus en français. ոչ, ուզում ենք ասել շնորհակալություն շնորհակալություն համար, որ եկաք Հայաստան եւ Հայաստանից այդ տաքությունը վերցրեցիք եւ կարծում եմ մի որևէ ժամանակահատվածում ամբողջ աշխարհին կտաքացնի։ Իհարկե մենք շատ ենք սիրում այո, Ֆրանսիան եւ մեր բարեկամ երկիրն է, այն միշտ մեր կողքին եւ մեր աջակից եւ շնորհակալ ենք, որ մեր երաժշտությունն էլ տարածում եք ամբողջ աշխարհում, գնահատում ենք ձեր ներդրումն ու շնորհակալ Nous ենք։ vraiment votre investissement pour faire découvrir la musique arménienne dans le monde. Merci beaucoup, c'est un plaisir pour moi aussi de pouvoir jouer Ինձ en համար Arménie. նույնպես հաճույք էր նվագել, կարողանալ նվագել Հայաստանում։ Et j'espère pouvoir développer de plus en plus les liens entre la France et l'Arménie. Ես հույս ունեմ, որ կկարողանամ զարգացնել ավելի շատ կապեր Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ։ Վստահ ենք, որ կստացվի։ Շնորհակալ Վստահ ենք ենք։ շատ։ Սյուղ կսավա մախշեր։ Սկիզբը դրված է, ինչպես ասում են։ Մեր հյուրներ բարեկամներ Գոդեֆրա Բերնիեն, ով հետաքրքիր սիրահարվածություն ունի հայկական երաժշտությանը եւ ֆրանսերենից մեզ օգնեց թարգմանել Էվրիկա Երիցյանը, ում կրկին ասում ենք merci։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ այս պահին մեզ մոտ գովազդային է։ բարեկամներ, այո։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։